Ողջույն։ Այսօր կփորձեմ խոսենք ցեղասպանության դիվանագիտություն եւ սփյուռք թեմայով։ Նպատակն է խոսենք, թե սփյուռքը ինչ կարևորություն եւ ինչ դեր ունի երկրի դիվանագիտության ոլորտում։ Եթե ձեզ այս թեման հետաքրքրում է, շարունակությունը դիտեք։ Ողջույն։ Փակագից վերլուծական հարթակում մենք փորձում ենք վերլուծել եւ քննարկել տարածաշրջանային եւ աշխարհաքաղաքական անցուդարձերը փակագծից դուրս եւ փակագծից ներս։ Եթե ձեզ այդ ձևաչափը հետաքրքրում է, կարող եք բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին եւ զանգակի վրա սեղմելով առաջինը տեղեկանաք մեր առաջիկա հոլովակների մասին։ Անցնենք այսօրվա մեր թեմային՝ ցեղասպանության դիվանագիտություն։ Ցանկացած դիվանագիտության մեջ այլ երկրների որոշումների վրա ազդեցություն ունենալու լավագույն միջոցներից մեկը այդ տվյալ երկրում սփյուռքի առկայությունն է։ Բազմաթիվ երկրներ այդ մոդելին դիմում են այսօր անգամ մեծ գումարներ ծախսելով իրենց ազգաբնակչությանը տարբեր տնտեսական նախագծերի հիման վրա տանում եւ բնակեցնում են այլ երկրներում եւ այնտեղ բնական այդ ժողովուրդը այնտեղ աճում են, բազմանում են եւ փորձում են այդ համայնքների միջոցով նաեւ դերակատարություն ունենան տվյալ երկրի որոշումների վրա եւ դիվիդենդներ շահեն իրենց երկրների համար։ Այս ոլորտում ամենակարկառուն դեմքերից երկրներից, որը այդ գործը անում է, բոլորից շատ լավ հայտնի Իսրայելն է։ Իսրայելը բազմաթիվ երկրներում ունենալով համայնք շատ ակտիվ աշխատում է եւ աշխատում է Իսրայելի դիվանագիտության ուղղությամբ եւ փորձում է ցանկացած երկրում, որ ապրում են, մասնակցություն ունենան այդ երկրի անցուդարձերին եւ այդտեղից իրենք դիվիդենդներ շահեն Իսրայելի համար։ Իսրայելը սկզբնական տարիներին իր ստեղծման փորձեց առճակատման մեջ մտնել արաբական, իսլամական երկրների հետ, բազմաթիվ պատերազմներ ունեցավ, որովհետև գիտեք իր դիրքը, որը այդ աշխարհագրությունը ինքը շրջափակված է արաբական եւ իսլամական երկրներով։ Եվ այդ պատերազմների արդյունքում այնպիսի իրավիճակ ստեղծվեց, որ գրեթե բոլոր արաբական եւ իսլամական երկրները իրենց գոյության գրավականը տեսնում էին հակաիսրայել գործողությունների մեջ, փորձում էին անընդհատ միավորվել եւ ինչ-որ հակաիսրայելական քայլեր անել։ Իսրայելը տարիներ անց փոխեց իր մարտավարությունը եւ փորձեց բարեկամանալ իսլամական երկրների հետ։ Այդ բարեկամությունը մի բան, որ տալիս էր իրեն, այն էր, որ մյուս իսլամական եւ արաբական երկրների մոտ ենթահող էր պատրաստում առայն, որ ինքը թշնամի չէ արաբներին, ինքը թշնամի չէ իսլամներին եւ կարող է բարեկամություն ունենալ եւ հարաբերություններ ունենալ։ Դա գովազդում էր մեդիաներով ու այդպես փորձում էր նաեւ ազդել մյուս արաբական երկրների վրա, որ դեռ չեն բարեկամացել կամ թշնամական հարաբերությունների մեջ են Իսրայելի հետ։ Դրա լավագույն օրինակներից կարող ենք ասենք 1992-ի ապրիլի 7-ին Իսրայելը հարաբերություններ սկսեց պաշտոնապես Ադրբեջանի Հանրապետության հետ։ Ու մենք տեսնում ենք տարիներ անց,
Արդեն Ադրբեջանում ապրում են 30,000-ից ավել հրեաներ, ունեն իրենց համայնքը եւ շատ լուրջ ազդեցություն են բանեցնում Ադրբեջանում։ Այդ թվականից հետո Իսրայելը այս 28 տարվա ընթացքում փորձեց Թուրքիային, Եգիպտոսին, Հորդանանին, Սուդանին, Կոզովոյին, Ալբանիային, Արաբական Էմիրություններին, Բահրեյնին բերել իր բարեկամների շարքին։ Վերջերս նաև փորձը արվում Սիրիային ներգրավել այդ բարեկամության մեջ, Թուրքիայի Միջին Արևելքի ուսումնասիրությունների կենտրոն Օրսանը ինչ-որ հոդված էր նաև հրապարակել այդ մասին, որ շուտով Սիրիան նաև կհամալրի այդ բարեկամների շարքը Իսրայելի, բայց այսօր լուրերով լսեցի, որ Սիրիայի արտաքին գործերի նախարար Վալիդ Մոալեմը մահացել է եւ կարծում եմ այդ բարեկամությունը դեռ մի քիչ անտեր կմնա Սիրիայում, մինչեւ տեսնենք առաջիկա գործընթացները ինչպես կզարգանան։ Իսրայելը ականազերծելով իսլամական երկրները եւ բարեկամանալով նրանց հետ նաեւ մի այլ ուրիշ նպատակ ունի եւ այդ նպատակը էներգիան է։ Այսպիսի ասացված կա դիվանագիտական աշխարհում, որ ասում են ով էներգիայի հոսքն է վերահսկում է երկրներին, ով սնունդն է վերահսկում է ժողովրդին, ով ինտերնետն է վերահսկում է տեղեկատվությանը, եւ ով փողն է վերահսկում է ամբողջ աշխարհը։ Ինչպես մեր մարմինը ցանկացած սնունդ ընդունելով առաջացնում է եւ արտադրում է էներգիա, բայց այդ էներգիան արտադրվում է, ասենք, ստամոքսում, աղիներում, բայց նույն այդ ստամոքսում եւ աղիներում արտադրվելով էներգիա չի ծնվում միտք։ Միտքը ծնվում է ուղեղում, եւ ուղեղը այն օրգանն է, որը էներգիայի սպառող է եւ ոչ արտադրող։ Հետևաբար, երբ ինքը էներգիայի կարիք է զգում, հրահանգում է մարմնին, որ սնունդ ընդունի, այդ սնունդը լավագույն էներգիան արտադրի, որ ինքը կարողանա աշխատի։ Դիվանագիտության աշխարհը նույն ձև է կառուցված։ Բոլոր այն երկրները, որ ստանձնել են աշխարհի ուղեղ լինելը, միտք լինելը, իրենք ամենակիչ էներգիան են արտադրում։ Ասենք Ամերիկան աշխարհի 5% բնակչություն ունի, բայց աշխարհի 25% էներգիան է սպառում։ Նույնպես եւ Իսրայելը լինելով շատ փոքր երկիր աշխարհագրությամբ շատ քիչ ռեսուրսներ ունի էներգիայի եւ փորձում է ամենալավ ձևով օգտվի այդ բոլոր մանրուքներից, տեսնում ենք օրինակ ջուրի վերամշակման, կաթիլային գյուղատնտեսություն եւ այդ բոլորը օրինակ վերջերս հիմա ասենք մի քիչ ինչ-որ գազային հանքագծվե ծովում, որ մի քիչ իրանք հույս ունեն, որ էներգիա ունենան նաեւ որ կարողանան արտադրեն։ Ամեն դեպքում Իսրայելը բարեկամանալով իսլամական եւ արաբական երկրների հետ եւ այնտեղ ներդնելով իր համայնքները փորձում է նաեւ ապահովել իր համար էներգիայի անվտանգ հոսքը դեպի իր երկիր։ Մենք նույնպես բոլոր այդ երկրներում ունենք համայնքներ։ Բոլոր այն ազդեցիկ եւ դերակատար երկրներում, լինի դա արաբական, եվրոպական թե ամերիկյան, մենք ունենք համայնքներ, գումար չենք ծախսի այդ համայնքները ստեղծելու համար, բայց այսօր ինչ ենք անում այդ ուղղությամբ։ Գրեթե ոչինչ։ Իսկ թե ինչ պիտի անենք, կփորձեմ խոսեմ փակագծում։
Դիվանագիտության առաքելությունն ու նպատակը այն է, որ արկա առաջացած վտանգը, սպառնալիքը եւ արհավիրքը վերափոխի հնարավորությանը։ 20-րդ դարի սկզբում մեր պատմության մեջ տեղի ունեցավ մեր ամենաողբերգական դեպքը հայոց ցեղասպանությունը։ Թուրքերը ցեղասպանելով հայ ազգը հայությանը սփռեց ամբողջ աշխարհում, գրեթե ամբողջ աշխարհում։ Կարող ենք ասենք միայն Պակիստան, Աֆղանստան կամ ասենք Աֆրիկյան կենտրոնական այդ երկրներում մենք չունենք համայնքներ։ Բոլոր մյուս երկրներում, լինի աշխարհի առաջնակարգ երկրներից մինչև աշխարհի երրորդ կարգի երկրներ, մենք ունենք գրանցված համայնքներ, աշխատող համայնքներ, լինի դա ավանդական, լինի դա նոր, ունենք եւ ապրում են, գոյատևում են։ Թուրքերը մտածեցին, որ կոտորեցին մեզ, դա եկեք ասենք մեր արհավիրքն է, այդ արհավիրքը, որ պատճառվեց ազգին։ Բայց դրա մեջ նաև, եթե մենք դիվանագետ լինենք, կարելի է այդ վերափոխել հնարավորության։ Անցել է 1 դար, ավելի քան 1 դար հայոց ցեղասպանությունից։ Արդեն մենք գլուխ ենք բարձրացրել, արդեն ունեցանք կրկին անգամ ունեցանք անկախ երկիր, անկախ պետականություն, դրոշ, բանակ, միջ այդ որ չունեինք հայկական սփյուռքներում մարդիկ իրենց ապրուստն էին վաստակում, այդպես փորձում էին տեղի իշխանությունների հետ լեզու գտնել եւ ապահով ապրեն։ Եվ երբ խոսք էր գնում անդադար, որ մենք պիտի ունենանք անկախ պետականություն, անկախ երկիր, սովորաբար այդ համայնքները ընդամենը լոզունգային մակարդակում էին մնում եւ ասելով, որ այսօր չունենք, ուրեմն ինչ անենք։ Բայց այսօր ունենք, ավելի քան 30 տարի է, որ մենք ունենք անկախ պետականություն, բայց կրկին անգամ մեր սփյուռքի ներուժը անտեսել ենք եւ չենք օգտագործել։ Ընդամենը կարող ենք այս բոլորի մեջ առանձնացնենք Ամերիկայի Միացյալ Նահանգները, որ հայկական լոբինգը ավելի ազդեցիկ է եւ իր ձայնը հասնում է այդ բարձր ատյաններ եւ կարող են ինչ-որ բան փոխել։ Մնացած բոլոր մեր սփյուռքի համայնքներում գրեթե մենք ոչինչ չենք անում լոզունգից բացի։ Ես լինելով նախկին իրանահայ, ծնված Իրանում, մեծացած Իրանում, կարող եմ ասեմ, որ անատամ մի համայնք, որտեղ փորձում է ընդամենը հաջողանալ տեղի իշխանություններին եւ այդպիսով մի ինչ-որ դիվիդենդներ ընդամենը համայնքի համար շահել։ Չկա ոչ մի ռազմավարական ազգային ծրագիր։ Այդ հարցում նաև հանցակից է հենց հայաստանյան մեր իշխանությունները նաև։ Մենք երբ ունեցանք անկախ երկիր, ունեցանք անկախ պետականություն, մենք սփյուռքին կրկին ներքաշեցինք մեր ներքաղաքական կյանքի մեջ։ Փոխարենը սփյուռքի ներուժը օգտվեինք, թե մեր սփյուռքի համայնքները, թե հայաստանյան իշխանությունները, սփյուռքը քաղաքականացրեցին հայաստանյան եւ ներհայաստանյան քաղաքական գզվռտոցով։ Ես լավ հիշում եմ իմ երիտասարդական սկզբնական տարիներին, օրինակի համար մեր Թեհրանի համայնքում մեր համայնքի ղեկավարությունը ժողովրդի մեջ թռուցիկ էր բաժանում, թե Լևոն Տեր-Պետրոսյանը խախտել է ընտրությունները, կեղծիք է տեղի ունեցել, մենք չենք ընդունում այս ընտրությունները, բայց կոպիտ ասած զավեշտալի է դա։ Դու սփյուռքում ապրելով Լևոն Տեր-Պետրոսյանի կեղծիքների դեմ փորձում ես ընդդիմանալ։ Այդ ձևով մեր սփյուռքի համայնքներն էլ երկփեղկվեցին,
դարձան իշխանամետ ընդդիմադիր եւ հայաստանյան իշխանությունները դեսպանատների միջոցով նաեւ զարգ տվին այդ գործընթացին եւ անիմաստ տեղը մեր Սփյուռքի համայնքները երկփեղկեցինք եւ դարձրեցինք անատամ համայնքներ, բայց մենք այդ համայնքները ստեղծելու համար գումար չենք ծախսել։ Ճիշտ է, զոհ ենք տվել, ցեղասպանվել ենք եւ ահավոր արհավիրք ենք ապրել։ Բայց անցել ենք դրանից, աճել ենք այդ երկրներում, կառույցներ ենք դրա այդ երկրներում, միություններ ունենք, կազմակերպություն ունենք հայկական։ Բայց ոչ մի բան հայաստանյան դիվանագիտության օգտին աշխատանք չի կատարվել եւ չի կատարվում։ Մենք ունենք, ասեցի, բազմաթիվ ազդեցիկ երկրներում, առանձնացնենք մի քիչ Ամերիկան, մի փոքր դեռ Ամերիկան, բայց մնացած համայնքներում մենք հայաստանյան դիվանագիտական օգտին մենք ոչ մի աշխատանք չենք տարել։ Ես եղել եմ Իրանում, ակտիվ եմ եղել համայնքում եւ մոտիկից լավ ծանոթ եմ այդ շփումների հետ։ Մարդիկ ժամանակին ասում էին մենք փող ենք ծախսում Սփյուռք ունենալու համար, որ կարողանանք աշխարհի տարբեր երկրներում ազդեցություն ունենանք, իսկ հայերդ ունեք ու չեք օգտվում։ Դա օրինակի համար ասում էր պարսիկ մի դիվանագետ, որ խոսվում էր հայկական խնդիրների մասին, դա նաև ինքն էր մատնանշում, որ դուք զարմանում ենք, որ չեք օգտվում, դուք այսօր պիտի թե փողի հոսքը վերահսկեիք, թե էներգիայի հոսքը վերահսկեիք, գոնե այդ ուղղությամբ ոչ մի բան ձեր Սփյուռքով չեք անում։ Բայց ինչ պիտի անենք։ Իմ կարծիքով այլևս անիմաստ է հույս դնել իշխանությունների վրա, որ մի օր կգիտակցեն, որ իրենք են որպես Հայաստանի եւ հայության պետություն, իրենք են տերտիրականը ամբողջ աշխարհի հայությանը։ Ցավոք 30 տարվա մեջ չտեսանք նման մտադրություն իրենցից։ Նաև անհույս է մենք հույսներս դնենք Սփյուռքի համայնքների ղեկավարների վրա, որ թե մի օր իրենք կթողնեն այդ քաղաքական եւ ներկուսակցական խաղերն ու գզվռտոցը եւ կփորձեն հայաստանյան եւ հայ ազգի օգտին ինչ որ աշխատանքներ կատարեն այդ երկրներում։ Պիտի ստեղծվի շուտով մի կենտրոն, որը ստանձնելու է ուղեղային գործառույթ, համախմբել բոլոր Սփյուռքի մասնագետներին եւ գիտնականներին, ովքեր հավատացած կլինեն ազգային գաղափարախոսությանը, հայաստանակենտրոն աշխատանքը, որոնք կհավատան, որ Սփյուռքը մեզ համար շատ կարևոր է եւ յուրաքանչյուրը իր երկրում կարող է ազդեցիկ լինել եւ օգուտ բերել հայ ազգին։ Պիտի համախմբվեն այս բոլորը տարբեր ոլորտներում, լինի դա հասարակական, տնտեսական, քաղաքական եւ դիվանագիտական։ Եվ ստանձնելով այդ ուղեղային գործառույթը, համախմբել այդ բոլորին, մշակվի ռազմավարական հայեցակարգեր, մշակվի մարտավարական աշխատանքային քարտեզներ, մշակվեն ծրագրեր դիվանագիտական ոլորտում, տնտեսական ոլորտում, տրվի այդ բոլոր ծրագրերը մեր դիվանագետներին եւ բոլոր այն կենտրոններին, որոնք ինչ որ որոշումներ են կայացնում։ Այդ ձևով պիտի կարողանանք ազդենք մեր երկրի եւ մյուս երկրներում ապրող մեր Սփյուռքի
վրա մեր մշակած ծրագրերով, մեր մշակած կրթական ծրագրերով, մշակութային ծրագրերով, ուղղություններ տալով Սփյուռքի մեր համայնքի անդամներին, թե ինչպես կարելի այդ երկրից դիվիդենդներ շահել հայության համար նախ եւ հետո Հայաստանի համար, որ այսօր այս իրավիճակին չմատնվենք, որ նման մի պատերազմում մենք գրեթե բարեկամ չունենք։ Այս բոլոր ծրագիրը երկար տարիներ է, որ մասին խոսվում է, ուսումնասիրվում է, աշխատանք տարվեր է, երկար տարիներ է աշխատանք տարվել եւ շուտով պիտի կյանքի կոչվեր, ցավոք զուգադիպեց այս ցավալի պատերազմին։ Դա է անելիքը ու դրանից բացի չէ կարծում մենք ուրիշ անելիք ունենանք, չգիտեմ, ուտոպիստական ծրագրեր, նախագծեր, մենք ունենանք մի հատ միապետ արքա, դա է մեր փրկությունը, կամ չգիտեմ, կեթանք հերավոր մի անտառում համայնք կստեղծենք, դա է մեր փրկությունը, բոլորը ուտոպիստական աշխատանքներ են, որը տեղ չունեն ռեալ քաղաքականության մեջ։ Մենք աշխարհում ապրում ենք ռեալ եւ ռեալ դիվանագիտության անհրաժեշտությունը կա եւ մենք պիտի ստեղծենք այն ռեալ դիվանագիտությունը, այն ռեալ ծրագրերը, որոնք օրինակի համար մեր արհավիրքը, մեր օրինակի համար ցավը, այն չարիքը, որ մեր դեմ գործել են, ցեղասպանել են մեզ, մենք կարողանանք դա վերափոխենք հնարավորությանը եւ այդ հնարավորությունը օգտագործելով նաեւ կարողանանք ազդեցիկ լինել մեր անգամ հակառակորդների երկրներում, թշնամիների երկրներում եւ կամ այն բոլոր երկրներում, որը կկարողանան օգտակար լինեն Հայաստանին ու հայ ժողովրդին։ Այսօրվա խոսքերիս ավարտում ցանկանում եմ մեջբերում անել հանրահայտ ռազմագետ չինացի մտավորական Սանցուի խոսքերը, որը ասում է այն ազգը, որ ճանաչում է իրեն եւ ճանաչում է իր թշնամուն, երբեք չի վախենում առաջիկա պատերազմների արդյունքներից։ Այն ազգը, որ ճանաչում է իրեն եւ չի ճանաչում թշնամուն, յուրաքանչյուր հաջողությունից հետո պարտություն է գրանցում։ Եվ այն ազգը, որ ոչ ճանաչում է իրեն եւ ոչ իր թշնամուն, բոլոր պատերազմներում պարտություն է կրում։ Լինենք հաղթական, լինենք միասնական, լինենք ազգային եւ մենք կկարողանանք ապացուցենք, որ նաեւ կարող ենք ստեղծենք հզոր ազգ եւ հայրենիք Հայաստան, որովհետեւ մենք ունենք բոլոր այն ռեսուրսները, որը այսօր մյուսները փողով են ձեռք բերում, մենք ունենք այդ բոլորը։ Լավ մնացեք, մինչ նոր հանդիպում, հաջողություն։